Հայաստանի մանուկներ հիմնադրամի կողմից Լոռու մարզում իրականացվող տարբեր ծրագրերին և շինարական նախագծերին զուգահեռ իրականացվում է ԴՊԴ-ի դպրոցի կառուցման աշխատանքները։ ԴՊԴ-ի միջնակարգ նոր դպրոցի կառուցումը նախաձեռնվել է առաջին հերթին հաշվի առնվելով նախկինում գործող շենքի անբարեկարգ վիճակը։ Նոր դպրոցի կառուցման համար ԿՕԱՖ ներդնելու է ավելի քան 1.7 միլիոն ամերիկյան դոլար։ Կառույցը ներառում է ժամանակակից դպրոցական համալիր, լուսավոր և գունեղ դասասենյակներով, մասնագիտացված լաբորատորիաներով և ինտերակտիվ ու ժամանակակից այլ սենյակներով։ Շինարական աշխատանքներին խանգարում են տևական անձրևները։ Մի քիչ շատ խանգարում, բայց դե ստիպված պետք է աշխատենք։ Մարդիկ աշխատում են դաժե անձրևների տակ մեկ-մեկ հնարավորության սահմաններում, իրանք որպեսի գործը չկանին։ Իսկ եթե մենք նայենք եղանակին, կարող ենք 3 տարի չկարողանանք այս շենքը վերջացնել։ Դրա համար մեր հիմնական նպատակն է ժամանակին, դաժե ժամանակից շուտ շահագործման հասնենք, որ մեր երեխաները սովորեն դառնան պիտանի ազնվություն մեր հասարակության համար։ Կառույցը մեկ հարկանի է, շենքի ներսում մարզադահլիճ նախատեսված չէ, նոր շենքը կառուցվում է նախկինի տեղում 1300 քառակուսի մետր տարածքով։ Շինարարությունն իրականացնում է Սուբաշին ընկերությունը։ Լաբորատորիաներ են, դասասենյակներ են, բայց դրսում, ասենք ֆուտբոլի ստադիոն, նախաղ հրապարակները նախատեսված են արդեն դրսում մնացածը։ Ու իհարկե լավ կներ, որ ունենային ծածկով գոնե դահլիճ, որ երեխաները գոնե բասկետբոլ, վոլեյբոլ խաղային, բայց դե դրսում էլ կարող խաղան ցանկության դեպքում, ինձ թվում է։ Նու ժամանակի միգուցե ավելացումներ կլինեն, ես չեմ կարող ասեմ։ Դպրոցաշինության գործում ընդգրկված է նաև տեղի մասնագետներ։ 40 տարի անընդմեջ արտագնա աշխատանքի մեկնելուց հետո այս տարի առաջին անգամ է ԴՊԴ-ի Աշոտը մնացել գյուղում։ Ուզում եմ մեր հայրենիքը մի բան արածվի։ Մեր դպրոցը կառուցում ենք, ինչքան շուտ կառուցենք, որակով կառուցենք, լավը կլի, թող մեր երեխեքը իրանց սեփական դպրոցն ունենան, դաժե կողքից գան ստեղ դասի։ Արդեն գնալ գալը մի քիչ դժվար է, ստեղ մի օր քթորի հետ ապրելը ավելի լավ է, քան ընդեղ ռեստորանում հաց ուտելը։ Դպրոցի կառուցումն իրականացվում է հիմնադրամի գյուղական համայնքների համապարփակ զարգացման ծրագրերի շրջանակներում, հնարավորություն ընձեռելով հարյուրավոր երեխաների և երիտասարդների ունենալու 21-րդ տարին համահունչ որակյալ կրթություն և ուսումնառության համար լավագույն պայմաններ։ Դպրոցի շինարարությունը մեկնարկել է անցած տարվա ապրիլին, շենքը շահագործման կհանձնվի 2025 թվականի սեպտեմբերին։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։